Բողջույն։ Այսօր Վանից մայիսի 13-ից մեկնարկվեց մայիսյան ամենակարևոր օրերը կինոսերների ու կինոքննադատների համար։ Խոսքը Կաննի միջազգային կինոփառատոնի մասին է, որը բացվեց այսօր և կտևի մինչև մայիսի 24-ը։ Կաննի միջազգային կինոփառատոնը անց է կացվում ամեն տարի Ֆրանսիայի Կան քաղաքում և համարվում է ամենահեղինակավոր կինոփառատոններից մեկը։ Առաջին կինոփառատոնը Կաննի նախատեսված էր 1939 թվականին և նրա նախաձեռնողն էր և նախագահն էր փառատոնի լինելու Լյուի Լյումերը։ Սակայն առաջին տոնական բացումը տեղի ունեցավ միայն պատերազմի ավարտից հետո 1946 թվականի սեպտեմբերի 20-ին։ Այդուհետ յուրաքանչյուր տարի Կաննի կինոփառատոնը անց էր կացվում սեպտեմբեր ամսին մինչև 1952 թվականը, երբ այդ արդեն Կաննի կինոփառատոնը տեղափոխվեց մայիս ամիս և մինչ այժմ անց է կացվում մայիսին։ Կինոփառատոնի գլխավոր մրցանակն է ոսկու արմավենու ճյուղ, որը շնորհվում է ժյուրիի կողմից սահմանված տարվա լավագույն ֆիլմի համար։ Մի քանի անգամ այն շնորվել է միաժամանակ տարբեր ֆիլմերի։ Այնուհետև մրցանակներից են Գրան Պրին, նախատեսված լավագույն դերասանի, լավագույն ռեժիսորի, լավագույն սցենարի համար, ինչպես նաև ոսկե արմավենու ճյուղ լավագույն կարճամետրաժ ֆիլմի համար, ոսկե տեսախցիկ լավագույն դեբյուտային ֆիլմի համար, ինչպես նաև հատուկ ժյուրիի մրցանակ լավագույն ֆիլմի համար։ Այս տարի Կաննի 68-րդ կինոփառատոնը հենց այսօր կբացի Էմանուել Բերգոյի բարձր պահած գլխով կինոժապավենը, գլխավոր դերերից մեկում Քեթրին Դենյովի մասնակցությամբ։ Էմանուել Բերգոյի ֆիլմը Արդի կինոյի միջոցով Արդի հասարակությանը հայտարարություն է իրենից ներկայացնում, այն կենտրոնացած է հասարակության ունիվերսալ հիմնախնդիրների վրա, որոնք միանգամայն հասկանալի են Կաննի մեծ լսարանին, նշում է կինոփառատոնի տնօրեն Տիերի Ֆրեմոն։ Բարձր պահած գլխով ժապավենը սկսած 1987 թվականից կդառնա առաջին ֆիլմը նկարահանված կնոջ կողմից, որը կբացի Կաննի կինոստուգատեսը։ Կաննի փառատոնի պատմության մեջ առաջին անգամ ժյուրին կգլխավորի միաժամանակ երկու մարդ։ Խոսքը աշխարհահռչակ ռեժիսոր եղբայրների մասին է՝ Ջոել և Իթեն Քոենները։ 1991 թվականին Քոեն եղբայրներն արժանացան Կաննի փառատոնի գլխավոր մրցանակին ոսկե արմավենու ճյուղ Բարտոն Ֆինք ֆիլմի համար։ Լյուի Դևինի ներսում ֆիլմը 2013 թվականին նրանց բերում է Գրան Պրի մրցանակը, և ահա երկու անգամ են նրանք արժանացել են պարգևների որպես լավագույն ռեժիսորներ՝ 1991 թվականին Ֆարգոյի համար և 2001 թվականին Մարդ, ով չի եղել ֆիլմի համար։ Ներկայումս Քոեն եղբայրներն աշխատում են Ավեկեսար ֆիլմի վրա, որտեղ ներգրաված են Ջորջ Քլունին, Սկարլետ Յոհանսոնը, Թիլդա Սուինթոնը և Չենինգ Տատումը։ Մասնավորապես այս տարի ոսկե արմավենու համար կպայքարեն Գաս Վան Սենտի «Ծառերի ծովը», Դենի Վիլնյովի «Վարձկանը», Մատեո Գարոնեի «Հեքիաթների հեքիաթը», Պաոլո Սորնենտինոյի «Երիտասարդությունը» և այլ ֆիլմեր։ Աշխարհահռչակ կինոռեժիսոր Էմիր Կուստուրիցան Կաննի կինոփառատոնում այս տարի կներկայանա «Ծիր կաթնի ճանապարհին» իր նոր ֆիլմով, որտեղ գլխավոր դերը կատարում է հռչակավոր իտալացի դերասանուհի Մոնիկա Բելուչին։ Վերջինս հատուկ այս ֆիլմում խաղալու համար սերբերեն խոսել է սովորել։ Ռեժիսորի խոսքերով Մոնիկա Բելուչին կկատարի կիսաիտալացի կիսասերբ աղջկա դեր, բայց կխոսի միայն սերբերեն ֆիլմում։ Նշեմ, որ Կուստուրիցան ունի սեփական կինոփառատոնը Սերբիայի և Բոսնիա-Հերցեգովինայի սահմանին գտնվող Դրվենգրադ ազգագրական գյուղում հունվարի 13-ից 28-ը ամեն տարի արդեն 8 տարի շարունակ անց է կասում Կուստենդրով միջազգային կինոփառատոնը Կուստուրիցայի նախաձեռնությամբ որպես մարտահրավեր հոլիվուդյան կինոդրոշներին։ Կաննի կինոփառատոնը սկսած իր ստեղծման օրից հավատարիմ է մնում իր առաքելությանը։ Այն է բացահայտել ու ներկայացնել նոր ֆիլմեր, որոնք կնպաստեն միջազգային կինոարտադրության զարգացմանը և կինոյի էվոլյուցիային, և որ առհասարակ ամենակարևորն է, ի արժանի կպատվեն միջազգային կինոարվեստը։ Մենք ձեր կհետևենք Կաննի փառատոնին և կներկայացնենք հաղթող ֆիլմերը։ Իսկ այսօր այսքանը, կհանդիպենք։